խմբների կանգնաբանը։ Ռոբերտ Քոչյանի գործի հետ կապված այս ռուսերեն ասած զածիշա ինչ որ տիրում իշխանության ճամբարում, որովհետև երևի թե իրենք հասել են մի հանգրվանի, որ հասկանում են, որ պետք է կատարեն սահմանադրական դատարանի որոշումները, իսկ սահմանադրական դատարանը հստակ ներկայացրեց, որ 35-րդ հոդվածը ոչ իրավաչափ է եւ անօրինական։ Հետևաբար այն շրջանակները, որոնք պնդում են, որ սահմանադրական դատարանը լեգիտիմ չի կամ ինչ որ սպիտակավորումներ են կպցնում, այդ նույն մարդկանց կարելի է հուշել եւ ընդհանրապես մեկ բան ասել։ Այդ 1.5 տարվա ընթացքում նույն սահմանադրական դատարանի կողմից տրված այն բոլոր եզրակացությունները կապված միջազգային պայմանագրերի, կապված համաձայնագրերի, կապված օրենքների հետ, եթե կառավարությունը վերցրել է եւ տարել է ազգային ժողով, հաստատման է ներկայացրել, բայց այդ ամենը եղել են լեգիտիմ, իսկ երբ որ ինքը ասել է Ռոբերտ Քոչարյանի վճռին, հա, կամ եզրակացությունը, դառնում է ոչ լեգիտիմ։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ Կառավարությունը խոսում է մի բանի մասին, որը որ իր հետ է կապված անմիջականորեն եւ իր շրջանակներում աշխատող կամ գործող մարդիկ խոսում են մի բանի մասին, որի հետ իրենք անմիջականորեն կապված են։ Այսինքն ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել, բացենք վիճակագրությունը, նայենք համանահդական դատարանը այս 1.5 տարվա ընթացքում ինչ տեղեկանքներ, եզրակացություններ է տվել օրենքների, պայմանագրերի, համաձայնագրերի հետ կապված, քան որ ինչպես գիտեք, առանց դրա որևէ օրենսդրական բան չի գնում, չէ՞, ազգային ժողով հաստատման կամ պայմանագրեր կամ միջազգային համաձայնագրեր։ Ինչ է ստացվում։ Բայց ժամանակ ինչ չէիք ասում, Ժորժ ջան, գիտեք, լեգիտիմ չի։ Եկեք 18 թվականի մայիսին փոխենք համանահդական դատարանը, մենք չենք ընդունում այդ դատարանը, որպեսզի կարողանանք աշխատել։ Դա կներ գոնե ինչ որտեղ հեղափոխական տրամադրության ներքո։ Բայց ստացվում են այստեղ երկակի ստանդարտներ, որ երբ որ հարցը հենց հասնում է Ռոբերտ Քոչարյանին, բոլորը դառնում են ոչ լեգիտիմ, բոլորը դառնում են թշնամի։ Ինչպես գիտեք, այդ նույն պրակտիկան կիրառվեց վերջերս Արտուր Աբրահամի հետ կապված, երբ որ մարդը շնորհավորեց Ռոբերտ Քոչարյանին ամբողջ սոցիալական ցանցերում իրենց կողմնակիցները եւ fake օկտատերերը սկսեցին այդ մարդուն հայհոյել, արդեն մոռացան, որ այդ մարդը հայ ազգի հպարտությունն է եւ այլն եւ այլն։ Սա ինչի մասին է խոսում։ Խոսում է կոլեկտիվ մտածողության եւ հիպնոզացված մտածողության մասին եւ նաեւ կազմակերպված ատելության թույնի տարածման մասին։ Այսինքն մենք ամեն օր ենք հանդիպում սոցիալական ցանցերում այդ ատելությանը, իհարկե ես վստահ եմ եւ տեսնում եմ, որ այդ դոզաները բավականին իջել են։ Ո՞տո շատերը հասկանում են, լավ, ինչ կան սենց։ Ասենք, լավ, երբ որ մենք խոսում էինք այս նույն բաների մասին 1 տարի առաջ, շատ քիչ մարդ էր մեզ լսում։ Մարդիկ չէին հասկանում, մենք ինչի ենք նման ձևով խոսում։ Բայց այսօր արդեն լրիվ այլ վիճակ է։ Մարդիկ սկսել են լսել, ականջալու լինել, հասկանան, որովհետև իրենք արդեն առնչվում են մեր ասած խնդիրներին։ Մարտի 1-ի դժվարների զոհվածների հարազատների մեծ ավելի գումար հատկացվեց կառավարությունից։ Դուք պահանջելու եք նման ակցիա օրինակ անելու եք, որ տեսակետ կա, որ պիտի նաև վճարել օրինակ Վազգեն Մանուկյանի, հա, դիմակիցների, որ նախորդ ընտրությունների ժամանակ բուժեցի, վնասեցի, պիտի վճարել օրինակ Վանոս Սիրադեգյանի բանդայից զոհվածների, հա, ընտանիքներին, ու այսպես ազատամարտիկների ընտանիքներին եւ այլն եւ այլն։ Շատ լավ է, որ պետությունը նման մտածելակերպ է ունենում, աջակցել, հա, օգնել մարդկանց, ովքեր տուժել են այս կամ այն հարցերը։ Այո, շատ ճիշտ եք ասում։ Օրինակ եկեք վերջից գանք, ոչ թե սկզբից, օրինակ Սասնա ծռերի այդ հարցակումից հետո տուժած ոստիկանների ընտանիքներին ինչ են հատկացրել, կամ եթե դեպի հերթականությամբ գնանք, այն մարդիկ, ովքեր որ տուժել են 91-98 թվականներին տեղի ունեցող թե քաղաքական, թե այլ իրադարձությունների ժամանակ, այդ մարդկանց ինչ փոխհատուցումներ է տրվելու։ Բնականաբար չի լինում մի բան, որ ամբողջ պետության ժամանակահատվածն ու պատմությունը կիսես, ասես սա լավն է, սա վատն է, պատմությունը նորից գրես, հա, փոխես ինչ որ բաներ եւ երկակի ստանդարտներով, անարդար մոտեցումներով փորձես մարդկանց բաժանել։ Այս իշխանության խնդիրներից մեկը եւ առածներից մեկը ինն է եղել, որ ինքը առաջի օրվանից մարդկանց բաժանել է, մարդկանց կիսել է, մարդկանց տարբերակել է, մարդկանց յուրայինների, ոչ յուրայինների, սևերի եւ սպիտակների, մերոնքի, ձերոնքի է բաժանել։ Այդ դրա համար էլ հետևանքները սենց են։ Եվ իրենք հիմա կտեսնեն, որ հենց իրենց թիմ կոչվածից, իրենց յուրայիններից, հա, շատերը նույնպես մեր նման են սկսել մտածել, եւ շատերը նույնպես բացահայտելու են այս ասասները, բացելու են ամեն ինչ, դնեն սեղանին, ասեն, «Էս դուք, էս ձեր ասասները,
Այս ժամանակին դու էիր ասում, Նիկոլ ջան, այս ժամանակին դու էիր ասում, այս հիմա ինչի՞ չես անում սենց, ու այդ ամեն ինչը գալու է, բերելու է իր հետևանքներին, դրա համար ընտրովի մոտեցումներ, ընտրովի արդարադատություն, ընտրովի քաղաքական սիմպաթիաներ, անսիմպաթիաներ, այդ բաները պետք է վերանան, մեր երկիրը չունի նման ռեսուրս, մեր երկիրը շատ փոքր է, մեր պետությունը շատ փոքր է, եւ մենք բոլորս պետք է համախմբված լինենք, բոլորս պետք է համերաշխ լինենք, քաղաքական խնդիրները չհասցնենք այն դոզաների, այն ապելության մակարդակի, որ այսօր հասել է։ Ես որպես Հայաստանի քաղաքացի, որպես քաղաքական գործիչ շատ ցավում եմ, որ մենք այսօր եկել ենք մի հանգրվանի, որ իրոք բարեկամը բարեկամի, եղբայրը եղբոր, ընկերը ընկերոջ հետ ունի լավ հարաբերություններ, այս քաղաքական կոչված, հա, ինչ որ ինչ-ինչ բաների շնորհիվ։ Դա մեծ վնաս է հասցնելու մեր ազգային միասնությանը։ Այս ամուսնալի հետ կապված, գիտենք, որ տարածանություններ կան նաև իմ քայլում, քաղաքացիական պայմանագրում եւ այլ, նշվում է, որ հնարավոր է բարակտվի եւ դառնա կանաչների կուսակցություն, այսպես ասած։ Դուք հիմա տեսնում եք այսօրվա այս հայտարարությունից հետո կամ մինչեւ այստեղի ունեցած իրադարձությունները եւ այսօրվանները իրա հետ, կբերի դրան, կլինի բարակտում ներսում։ Պարակտումների մասին մենք շուտ ենք խոսել, բայց ոչ պարակ, ոչ թե այդպես ասած պարակտումների, այլ խնդիր է լինելու, հա, տեսակետների ու տարբերակների, եւ այդ խնդիրները բերելու են ինչի՞, բերելու են պարակտման, բերելու են իրար չհասկանալու, բերելու են նոր գործընթացների հենց իշխանության ներսում, բայց դա այդ պարակտվողների եւ պարակտողների մեջ որևէ բան չի փոխելու, որովհետեւ ժողովուրդը շատ լավ արդեն հասկանում է, որ այս մարդիկ, ովքեր եկան սուտ խոստումներ տալով, ովքեր նպատակ դրեցին մարդկանց հետապնդել միայն նրա համար, որ նրանք նախկինում եղել են իշխանություն եւ չգիտեմ իրենց հետ կապված ունեցել են խնդիրներ կամ չգիտեմ ինչ, այսինքն այս մարդիկ ապացուցեցին, որ իրենք կառավարելու, ղեկավարելու, կառուցելու, ստեղծելու ունակություն չունեն, իրենց խնդիրը բաժանելն է, տարանջատելն է, պարակտելն է, եւ հենց այդ նույն բումերանգի օրենքի համաձայն այդ բոլոր իրենց արածները վերադառնալու է անձամբ իրենց, այն ատելությունն ու թույնը, որ իրենք տարածում էին, վերադառնալու է իրենց։ Անհնար է, հասկանում եք, երբ որ ազգի մեջ այլ կարծիք ունեցող մարդկանց անվանում են արդեն թուրք, արդեն մարդկանց բաժանում են ըստ, չգիտեմ, Նիկոլականների եւ ոչ Նիկոլականների, սա մենք բազմաթիվ անգամ ասել ենք, սա բերելու է ֆաշիզմի, սա բերելու է լուրջ խնդիրների։ Ես հիմա խոսում եմ եւ վստահ եղեք, որ իրենց կեղծ օգտատերերը այդ նույն իմ ասած այդ ատելության եւ տարատեսակ բաների, հա, մեկնաբանությունները գրում են սոցիալական ցանցերում։ Ինչի համար ասել եք, պիտի Ռոբերտ Քոչյան արագ արձակի հիմքով եկա ասում։ Նախ համանրադրական դատարանի հիմքով, որովհետև համանրադրական դատարանը հստակ արձանագրել է, որ կալանքը ոչ իրավաչափ է, հետևաբար Քոչյանը պետք է ազատ արձակվի, դատը պետք է շարունակվի, դատական գործընթացը կշարունակվի այնքան ժամանակ, մինչև որ կապացուցվի, որ այս ամեն ինչի հետևանքները լրիվ փուչիկներ են եւ այդ փուչիկները կպայթեն ուշ թե շուտ, բայց որ հիմա եւ անհապաղ պետք է համանրադրական դատարանի որոշումը կայացնել եւ այդ որոշումը չկայացնելով ինքը ընդհանրապես համանրադրական դատարանը որպես կառույց, որպես գերագույն ազյան, որտեղ ավելի բարձր դատական ազյան չկա, մենք դրանից ավել հարված չենք հասցնում մեր պետությանը, որովհետև պատկերացրեք մի օտար երկրյա ներդրող, որը տեսնում է, որ նույնիսկ համանրադրական դատարանի որոշումներն են այս երկրում ընտրովի ընդունվում կամ չընդունվում։ Հասկանում եք, մենք ինչ ներդրումային մակարդակի մեջ ենք լինելու, լամուսարը թողենք մի կողմ, ներդրողները, ովքեր լուրջ մարդիկ են, տեսնում են դատական համակարգ չկա, մի վարչապետ, որը ամեն օր ասում է կաշառակեր, թալանչի դատական համակարգ եւ այլն, ով կբերի ներդրում կան այս երկրում, որ մի լուրջ գործարարը գործ կբռնի Հայաստանի Հանրապետության հետ, ոչ մեն։ Դրա համար ես կարծում եմ, որ քանի որ իրենք ձևերը իրենք էլ չեն որոշել ինչ պետք է անեն, որտեվ փաստը դրված է, որ անօրինական է, 35-րդ հոդվածի հետ կապված մարդիկ հրապարակեցին, հիմա ինչ պետք է անեն, պետք է, ես կարծում եմ, որ իրենք առաջի ազյանի դատարանի ինչ որ վճռով իրեն ազատեն, և չի բացառվում, որ մոտ օրերս, հա, թե ամսի 12-ին այդ վճիռը առաջացել դատարանով կարվի,
եւ Քոչարյանը ազատության մեջ կլինի։ Հասկանում եք, խնդիրը դրանում չի։ Քոչարյանը 1 ամիս հետո լինի, թե 2 ամիս հետո լինի, թե 2 օր հետո լինի, ինքը ազատության մեջ է լինելու։ Բայց խնդիրը դրանում չի։ Խնդիրը դրանում է, որ մեր պետությունը, մեր հեղինակության այնպեսի մեծ հարված է արդեն հասցվել, որ մենք բոլորս, հա, դրա շահառուներն ենք եւ դրա պատասխանատուներն ենք։ Այսքանը։